պայքարելու ենք, այո, նաև ծավալելու ենք փողոցային պայքար, բայց ամեն ինչ պետք է հասունացնել, այո, աշխատել նաև ժողովրդի հետ, աշխատել Հայաստանով մեկ, այո, պետք է փորձենք համոզել, դու չես կարող փողոցային պայքար ծավալել առանց ժողովրդի ակտիվ ներգրավման, այդ ակտիվ ներգրավվածությունը պետք է ապահովվի նաև քարոշչական աշխատանքով, այդ նույն ժողովրդի հետ, իսկ երբ որ ասում են փողոցային պայքար, դա նշանակում, որ էսա Ռոբերտ Քոչարյանը հենց հիմա մամուլի ասուլից հետո դուրս է գալու փողոց եւ հայտարարի դրոշը վերցնի, հայտարարի, որ հայս հիմա մեկ ժամից հետո հարվում ենք փողոցային պայքարի համար, սա մի պրոցեսը, որը պետք է գեներացնենք, եւ եթե չկարողանանք այդ պրոցեսը գեներացնել, ուրեմն նշանակում է կամ ճիշտ բառապաշարը չենք գտել ժողովրդի հետ շփվելու, կամ այն ամենայնիվ ժողովրդի մեծ մասը այս ամեն մարսել է, այո, կարող նաև այդպես լինի, մեր նպատակը իշխանապողությունն է, մեր նպատակը այս մարդկանց թողարկելը կամ մեկ ուրիշ տեղ, եւ դրա համար մենք պայքարելու ենք բոլոր մեր հնարավորություններով, բայց շատ բնական է, որ ընտրություններից հետո որոշակի անկում է լինում, այսպես թեժ իրավիճակից որոշակի անկում է լինում, հետո մի հատ պաուզա է լինում, հետո մեր պրոցեսը սկսվում այդ բողոքի գեներացման, մենք հիմա այդ փուլի մեջ ենք, կարծում եմ զուտ նաև սենց տեխնոլոգիայի տեսանկյունից սակայն հայտ է սա, ոչ այդպես է, նաև եթե հնարկեք փորձեք մասնագետների հետ, սոցիոլոգների հետ, քաղաքագետների հետ, դուք տեսնեք, որ սա այսպես ոսկե կանոն է, որ աշխատում է ամեն տեղ, փորձելու ենք, եւ անելու ենք։